sahipleri karasun, çok sahipleri karasun, aracın yaramen o aracın geçiparan, bohçun metemon bebin to bedutun yekli, yere kabarına bir yekli. Çok sahipleri karasun, aracın yaramen o. Oh,
kanan spasede şerdirga histo kıstanas ambayman boruza kinegas hayasaren bezatsat vech yeteren mine kanser karun rashali Christos, Abril Gantman, Let's
իր շնորհքով, բարի փոխվիր բարվելակերպով ուրախություն է դեր, երկինեն, որ դերը մեր մեջ տրած է ուրախությունը, կարի մեզ պրգած է, իր զավագրած է, և մենք իրականքը մեջ միշտ ուրախ ենք մեր սրտի մեջ հագարատրաշար, մեզ նեղություն ուրա եվ եմը, բաց դերը ուրախությունը մերեց է հաճարձանի։ Ryan Cullen,
Vorcat meza, menaci nui manu gkezi, hinterus khent zaherov tsetet tvavartsagank. Yer khamtsetsi zis tsave, anons gragin vra aghi antsrevetsi, tserkeret zovs popank. Sokh shoyank. Yes kuyelink tsiama. Yerink is astropots. Tun mangutiana suvet suits. Yes, zeutiana suvet. Zis, bardankit atamat neri, vorosek martot zaterunde atamat. Zahetayetir, kuhokit. Yerchangutiana tamar, peri apma, park, utzab, yermer, nadi charutiam sirdit vra lochetzi. Pais tun, gergin, Verki der temki patsir jibdi vart, anenski der orletsir. Orno im mair, ornali. Mair, vocht manas. Vunulis mech manas, yek, yek mahan. Kachtis ti vats, kachtri gats. Yev, jibit. Alatsis, Luis kill manas mutis mech, Berkemus mech palasan. Gemkis pushin, upukinten, Ovasis, Maris. Astuz meyet gergenki, Olga, Inchka, Oyman.
Կաոթը մայրուն համար որոնք մտահոգին իրենց ավագին ապակայով, խնդրեմ դեր, որ իրենց ավոտքի կյանքը զորացնես, և դուր որ քեզի վստահին իրենց ավագները վերջ մտահոգին։ Կաոթը մայրուն համար որոնք իրենց ավագները գործնցուցած են, որոնք իրենց տարիքեն առաջ մեռած են, դե կաոթեմ, որ դու զիրեք այցելես այսօր մանավանդի և պետք եղած մխիթարություն եմ դասկուս ու փոքի միջոցով։ Դե կաոթեմ դեր այդ մայրերուն համար, որոնց զավակները մեծած են, ամուսնացած են և իրենց ընտանիքները կազմած են, դե կաոթեմ, որ դու այդ մայրերուն իմաստություն դաս խրատելու, բայց չի խառնվել։ Դե շնորհակալ ենք, որ դու մեր ավոպերը կլսես և կպատասխանես և ադոր համար է, որ մենք հավատքով ես դահուճապ քեզի ընդունենք։ Դեր այսօր հատկապես կուզեմ ահաղորդել հիվանդներու համար և մանավանդ կուզեմ հիշել Լուսի քույր Էլեն ջան, որ Ֆրեզնոյի մեջ արդեն իսկ գործողության մեջ է, խնդրեմ դեր, որ դու բժիշկներուն իմաստություն դաս և թունը լաս մեծագույն բժիշկի իր կյանքի մեջ, դուր որ իրաճկերը կուրակ պահե դեր և քու ներկայությունը դսկալ է լաթեր այդ գործողության սենյակետ ներս և թե ալ իր հարազատներու կյանքի մեջ, դուր որ չի հուսալին և չի մտահովին ավորդկով քեզ Քրիստոսին և քու խարողջմով վայելին։ Եվ դեր կաղոթեմ Սակի Սեղբար դեր Մինջանի համար, որ վաղը պիտի վերաթարնա հալետ, խնդրեմ դեր, որ թու իրեն ապահով ճամփորդություն դաս, եմ խնդրեմ դեր, որ թուն շարնակես ինքուսու փոքյով վերցնել և իմաստություն դալ, և ինքը իր եղբայրներուն հետ առաջնորդե իրենց եկեղեցին հոն, խնդրեմ դեր, որ շարնակես զիրենք այցելելը և իրենց վկայությունը հարաճ տանելը, որպեսզի շատեր իրենց միջոցով, իրենց վկայության միջոցով քեզ գտնեն և հավանական կյանքի վստահություն ունենան։ Դե շնորհակալ ենք այսօրվա հատուկ օրվան համար և գրնանք հիշել մեր մայրերը և քեզի փառտել իրենց համար։ Դե դուր որ ասիկա միայն դարին անգամ չենք, հավահամեն օրյա սովորություն ունենք, հարկերով զիրենք և սիրելով զիրենք։ Շնորհակալ ենք դեր, այս բոլորը կաղոթենք մեր Դեր Հիսուսի անունով։ Ամեն։ Ուզեմ այսօրվա երգը նվիրել իմ մորս Արփիին, իր հավատացյալ մամամը Լարուն և իր զոհողություններուն համար։ Եվ թող տվեք, որ իմ գողմես ամեն մեկում ձեր գողմեն ես ալ այս երգը ծոնեմ ամեն մամաներուն, որ հոյս ներգային։ Հիսուս ըսավ, եթե մանուկի պես չլար, չեք գրնար և ինքի թակավորությունը մերնել։ Եվ կտեսնենք մանուկի մա աչկերուն մեջ, սրդի մեջ, չեմքին վրա, թե ինչպես անգերդը, ինչպես իր մորը կվստահի։ Եվ աստված ուզեմ, որ մենք այդ այդ մի ուստահություն ունենա իր վրա։ Oh,
Որը դստիգմա ունա քիչերը բարգազատերը կբախնա, քանի որ ցուսը զորավոր բորոդում եւ կայցակ դլայեվան միջապես մորը կողուկա, այնպես է մայրիկ ուզեմ մեր դանգումինը բարգի բախնա։ Մայրիկը ինչ պետք է սպախնանումի բախնա, քնա եւ անգողինը բարգի աստված հոնքով դե եւ ներգայությունը կսկաս եւ դեք չնի սպախնանում։ Լավ կսե մեր տաղը բարգին, նորեն բորոդում դլակայցակ դլապսիկը դերեն կսապի մորը կողուկա կսե մայրիկ։ Ես ոս պավայն եմ բարգին, դու կրաստո եմ բարգին։ Մայրերը գորս զիշվար է։ Շատ զիշվար է, կանի որ միշտ իմ ասկնչան գետ ունիմ, թե այս զավակներ ինչպես պինի հաստյարագեն, պինի մերցնը։ Եվ զիշվար է, կանի որ երբեք հաստատ որեն չեն գիվել, թե այս զիտներ եմ որ մեծնան, ինչ տեսակի մարդիկ դեպան, ինչ տեսակի դիգիներ կա բոլոր դեր դեպան։ Դստար Պավլը չի կա, հոգևոր քորձի չի դես քորձ մունի։ Կաշխատին, գաղոտեն, կխրանեն, բայց վեր չի վերջո, չեն կիլեր, թե վերջի մարդին ինչ դեպան։ Եվ այդ իմաստության բետ ունին։ Որմը, ուզինք դեղոմը տերևս 11 տարեկան շարկը գտնելի եմ մայրը զինքի սենյակը դրգե, կսե սենյակը դկնա եր կիչ մը մբտաց է հացխանդրում մասին, եմ ինչու չէ աղոտ է աստուծով, որ ուղթենք է զինք։ Դվան 10-15 վարդյան գրեմ չէ մանքով ուղա, կսե մայր մբտացեցի կուսազգրում մասին եւ աղոտեցի, բրավո կսե մայրը, եթե աղոտես եւ դրոչմեն խնդրես, որ քեզ ոգնեմ, որ ալևս չի տակ ցեղով վարգիս, այնտեղ աստված ոգնե։ Չէ գսե, մորը ես այդ աղոտքը չէի, աղոտեցի, որ աստված քեզ ոգնե, որ ես հանձուժես։ Մայրերը կործը դժվար է, քանի որ աստված իրենց շատ կարևոր բարդականություն նվաց է։ Ընդհանրապես մայրերն են, որ ալավելի ժամանակ կանցնեն իրենց զավակներով հետ տունը լալով, եւ ուրեմն աստծո շնորհքին պետք ունին, աստծո ողողության պետք ունին, քանի որ իրենք են, որ կհաստիարակեն, իրենք են, որ օրինակ կլան իրենց, իրենք են, որ ալավելիով կաղոթեն իրենց զավակներով համար։ Ուրեմն այսօր գուզեմ անդրադառնալ Դիմոթեոսի մոր եւ մեծ մոր։ Դիմոթեոս, որ կճանշանք զինք աստծո խոսքեն, ուներ մայրը եւ մեծ մայրը, որ զինք լավ հաստիարակեցին։ Եգրեսնենք երկուքին ավել կարևորությունը հոս, թե մայրը ինչ պարտականություն ունի եւ մեծ մայրը ինչ պարտականություն ունի։ Որմը 7 տարեկան մը գտրե իր մեծ մոր մասին, կամ մեծ մայրերու մասին, եվ կսե մեծ մայրեր իրենք իրենց զավարները չունին, բայց ուրիշներու գզիկները գսիրեն։ Մեծ մայրեր շատ բաներու բեկ չունին, միան թե գսիրեն իրենց թորնիկները կամ ուրիշներու զավակները, միան գուզեն իրենց հետ խաղալ։ Մեծ մայրեր պետք է իրենց թորնիկները այդ խաղանիքի հետ սյունքով դանում, որ սուպերմարկետ գտնվին, եվ հետևին ծամ պետք է ունան, որպեսի ծամը ձնեն և արբզիկները գարնան ացյուն վրա հեծնել և խաղալ։ Քանի որ մեծ մայրերն են, որ երբեք իրենց թորներում չեն ասել, այդ է աջավարի շուտը։ Մեծ մայրերը ընդհանրապես քեր գնան, բայց ոչ այնքան քեր, որ իրենց ոչի գավերը չեն գնար գավերին։ Ընդհանրապես մեծ մայրերը ախնոց կտրեն և դարնակ շապնգեր կհագնեն, իրենք իրենց ագրաները գնան հանել։ Մեծ մայրերը պետք է շատ իմաստուն ընդան, որպեսի գարնան մեր հարցումները պատասխանել, օրինակ, ինչու աստված ամուսնացած չէ, կամ ինչու շուները գատուներում ետերեն գվազեն։ Մեծ մայրերը բեբեկներում ես չեն խոսի, ինչպես ուրիշներ, որոնք կայցել են ես, քանի որ չենք հասկանա իրենց ասածը։ Մեծ մայրերն են, որոնք կսիրեն պատմություններ կարդալ իրենց թորներում, և նախատասչություններում վրա այն չեն ազգել, որ պատմությունը գարջը դա։ Հավաժամանակ ունին գարտանու, և չեն նեղվի, և խնդրենք, որ նույն պատմությունը հաջող գարտան։
Ամեն մարդ պետք է փորձե մեծ մայր ունենալ։ Մանավանդ եթե դունը հերատեսին չունիս։ Քանի որ իրենք են միան մեծերը, որ ժամանակ ունեն մեզի հետ անցնելու։ Այս է 7 տարեկանի մը պատկերը մեծ մոր մասին։ Կրեսնենք, որ մայրը և մեծ մայրը շատ կարևոր բարդարանություն ունեն իրենց դատ մեջ։ Կգարտան կործ կարակելոցի մեջ, 14 գլխուն մեջ, որ Բողոս Արաքյան իր առաջին նշանակական ժողովրդչան էր, որ մուստակ էր տան, և հոն Դիմոթեոս կաբաշխարեր դերը գտնի պեպին կրնիչը։ Իր երկրորդ ժողովրդչանը կգարտան կործ կարակելոց 16-րդ գլխուն մեջ, գսին, որ երբ որ անգամ ևս այդ քաղաքը մուստակ գնաց, գսեն աշակերտ մը գար Դիմոթեոս անով, որ հավատացյալ հրյա գնոց զավակն էր։ Եվ իր մասին երկու տարբեր քաղաքներում մեջ բարի վկայություն կդրվի։ Ուրեմն Բողոս Արաքյալ Դիմոթեոսի թե հոգևոր հայրն էր, և թեյալ իր ուսուցիչն էր, քանի որ իր հետը ճամփան դարավ, որպեսզի զինք փաստերագե, աշակերտե զինք, որպեսզի զինք պատրաստե հոգևոր գործի։ Ուրեմն 3 տարիներ միասին ժամանակ անցուցին, Բողոս Արաքյալ աշակերտեց զինք, և վերջ ի վերջո զին կարգեց Միքայել Եփեսոսի հովիվը։ Հոն եղած ադեն, երբ Դիմոթեոս հովական կործն էր, Բողոս Արաքյալ հանգին մեջ էր։ Եվ երբ կքրեի երկրորդ Դիմոթեոսը, շատ հավանաբար Բողոս Արաքյալի վերջին օրերն էին հատիկա, քանի որ այդ էր իր վերջին նամակը։ Եվ երբ կգարտանք այս գիրքը, այս նամակը, կտեսնենք, որ Բողոս Արաքյալ որոշ մտահոգություններ ուներ Դիմոթեոսի առնչությամբ։ Կսեց, թե Դիմոթեոս դակավին երիտասարդ էր տերևս տարիքով գզդիկ, հավանաբար քիչ մի հիվանդ էր, քանի որ ստամոքսի ծալ ունենար, քիչ մի երիչոտ էր թիմետ, ամչկոտ էր վարանով, ոմանք եկեղեցին ես իր երիտասարդ տվալը մի շահակործեին և ուրեմն գուզեին զինք կառավարել, և մի ամեն կտեսնենք, որ Դիմոթեոս պետք է սխալ վարքանդության թեմթ էր, պետք է ժողովուրդը շիտակցվող տաստերագետ, քանի որ սխալ վարտավետություններ բուխային եկեղեցիներս։ Եվ ուրեմն Բողոս Արաքյալ այս նամակը գրեց ինքն քաջալերելու համար, խրալելու համար և զորացնելու համար։ Եվ մենք գրման իր խոսքերը առնելով այսօր մեր ընտանիքներում դրակել։ Քանի որ այսօր զավակ մեծելը գրեցնենք, որ դժվար ամեն էր։ Դժվարացած է, քանի որ տարբեր տեսակ փորձություններով աչքի կգտնեն։ Ամեն տեսակի պայքարներ ունի։ Դժվար է, քանի որ մեր ընկերությունը մենից չոք դերմեզի, հավա առավելի վնաս կտի։ Անթադրելի զգուշ պետք է լան, թե մեր զավակները ինչ կտինեն, ինչ բանի մտիկ գնեն, ով են իրենց ընկերները, որոնց հետ ժամանակ ավելի կանցնեն և իրենց մե ինչ կսորվին։ Իմ բզդիկ դուղուս որնակ հարամթերքը շատ զորացավ այս տարի, քանի որ նոր հարեր, նոր հայրություններ սորվեցավ իր մեկ երկու տասնյակներին։ Չեմ զարմանալ, գիտեմ, որ երբ Օրթոդոքս եք տաք տեսակ բաներ պիտի սորվի, բայց դա չի նշանակել, որ մեր գործը մթիրանա, հավա դժվար գրվա, քանի որ շիտակցևով պետք է տաստերագենք։ Այսօր մանուկներ, բադանիներ, երիտասարդներ նույնիսկ գասկածով կմոտենան Աստուծո խոսքին, ինչու, քանի որ բարեկամը կամ ուսուցիչը թերևս ծաղրած է իրենք իրենց հավատքին համար կամ Աստուծո խոսքին ընդհանուր խոսած է։ Եվ ուրեմն գասկածով կմոտենան այդ մասին։ Իրենց միջավայրն առջևն էր, ամեն տեսակ փիլիսոփայության առջև էր, ամեն տեսակ արժեքներու առջև էր, ամեն տեսակ ապրելա գերբի կարելություններուն առջև կգտնվին։ Ինչպես չիտակը սխալը պիտի զանազանեն և չիտակը ամուր կգտնեն։ Եվ ուրեմն կտեսնենք, որ մոր մկործը թյուրին չէ եղեր, Աբրահամ պետ ունի Աստծո շնորհքին և Աստծո ողորմության։ Ուրեմն գուզեմ այսօր գարտալ երկրորդ Դիմոթեոսի առաջին գլուխին և երրորդ գլուխին և անդրադառնալ, թե մոր մկործը բարդականությունը ինչ է Աստծո թագավորության մեջ և ինչպես կգտնվի շիտակցելով տաստերագրերի զավակները։ Մենք խնդրեմ, որ ոգի գնանք մեր դասարանին չփերած է ստացուր երկրորդ Դիմոթեոս առաջին գլուխը և սկսեմ առաջին համարել։ Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ Աստծո կամքովը գնաց խոստումին դես
որ Քրիստոս Հիսուսով է։ Դիմոթեոսին ինքսերի որդի ես չնոր բողոքություն և խաղաղություն հոր աստուծմեն ու Քրիստոս Հիսուս վեր դերոչմեն։ Շնորհակալ եմ Աստուծով, որ բաշտեմ իմ նախնիկներուս նման մաքուր խրտմտանքով միշտ քեզ իմ աղոտներուս մեջ կհիշեմ, հիշել ու ծուրեք, ցանկալով քեզ տեսնել ու միտ բերելով քու արծուներդ, որպեսզի ուրախությունով լեցքեմ։ Հիշեմ քու ունեցած անգերծ վատքդ, որ առաջ քեզ մայրդ Բաղոթյա և քու մայրդ Եվնիկե ունեին և համոզված եմ, որ ցուն թեր ունիս։ Ամեն համար քու միտ պետքեմ, որ արձարծես Աստծո բարգևը, որ քեզի դերեցավ և ինձ հետ հերս կուբրատ ծերի։ Բասնցի Աստված մեզի և չորդության հոգի չտվավ, հավասձողության ու սիրո և ըստաստության։ Պիտի շարունակեն երրորդ գլխուն 10-րդ համարել, երրորդ գլխուն 10-րդ համարել, և ոզարակյալ միշարունակե գսե, իստուն ծանոթացա եմ վարդապետությանս, վարմունքիս, թիտավորությանս, հավատքիս, երկարությանս, սիրույս, համբերությանս, հալածանքներուս, չարչարանքներուս, որոնք ինձի պատահեցան անջոքի և կոտնոնի ու լուստրայի մեջ։ Գիտես թե ինչպես հալածանքներու համբերեցի և դեր ազատեցիս ամենեն։ Եվ ամեն անոնք, որ գուզեն աստվածաբարձության ապրիլ, Քրիստոս Հիսուսով հալածանք պիտի բերեն։ Պատճառ ու խաբեբան մարդիկ չարության մեջ պիտի հարաճանան, մոլորեցնելով ու մոլորելով։ Սակայն թուն հաստատուն է ձեր այն բաներով մեջ, որոնց սորվեցար ու որոնց հավատացիր, բացնցի գիտես, թե որ մեզ սորված ես։ Նաև քու մանգութենետ իբեր սուր կրկերը գիտես, որոնք գրնան իմ աստուն ընել քեզ փրկվելու Քրիստոս Հիսուսին վրա եղած հավատքովը։ Բոլոր գիրքը Աստծո շունչն է և օգտակար է սորվեցնելու, հանդիմանելու, շտկելու և արդարության մեջ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը գադարյալ լա ամեն բարի գործելու պատրաստված։ Աղոթենք։ Սիրելի հայրենական ենք քո խոսքի համար, ճշմարտության համար և քո խրատելու համար, որ մեզ դասը վարսիա մոս արաքյալի միջոցով։ Դեր գաղթեմ, որ բոլորս սորվենք, որպեսզի քեզի արժանի զավակներ ունենք, որպեսզի մեր պատերանությունը լավ ունենք քեզի պատերելու համար։ Իսուսի անունով խնդրել, ամեն, ամենցել։ Ուրեմն, մորը թեր ինչ է եղել Աստծո թագավորության մեջ։ Երրորդ համարի մեջ, առաջին գլխուն, մոզ արակյալ հետաքրական փամփը Ստեփանոս համար շնորհակալ է։ Ես շնորհակալ եմ Աստծուն, որ կբաշտեմ իմ նախնիկներուս նման մաքուր խրտմտանքով։ Եվ ուրեմն մոզ արակյալ ոսնախ կներկայացնի մեծ պատկերը։ Պատկերը ու ցույց կտան, թե ինքը իր նախնիկներին, իր հայրերին ինչ սորված է Ստեփանոս համար շնորհակալություն ուզի հայտնել։ Շնորհակալ եմ, որ ինքը այս տեսակ ժառանգություն ունի։ Շնորհակալ եմ, որ իմ առաջ եկողները այս տասներակությունը ունեցած են և իրենց սորվեցուցած են և ինքնալ այցելով գաբի։ Եվ մեր բարակայնալ, մենք ալ ունենք այս ժառանգությունը։ Մեր մայրերը և մեր հայրերը նահատակեցան իրենց հավատքին համար։ Իստամբուլյան չի դարձան հավանախնդրեցին նահատակին, որպես երեսմե մեր ճեգող սերունները հավատացյալ ըլլան։ Հավատան Քրիստոսի, անոր խաչյալ և հարության Քրիստոսին։ Եվ այսօր թշմախտապար ունենք շատեր, որոնք իսլամութենեն պախան պայցետանոսության կրնելեցան։ Ունենք անձեր, որոնք առավելի նյութապաշտ են, քան Աստվածապաշտ։ Եվ ուրեմն պայքարելու ենք մենք ասորդեն, քանի որ Հոսանքը այս օրը երթա, և ուրեմն բոլորս ընենիք ունի հոս պարտականություն ունի։ Երկրորդ կտեսնենք, որ Դիմոթեոս Աստվածաբախտ ընտանիքի մեջ մեծացած է։ Թեպետ իր հայրը նույն էր, հրեա չէր, և շատ հավանաբար հավատացյալ չէր, բայց կտեսնենք, որ Դիմոթեոս իր մորմեն և մեծ մորմեն շատ բան սորվեցավ։ Հոս երեք սերունդ կտեսնենք, մեծ մայրը Լավոթյա իր մորը սորվեցուցած էր Եվնիկեի, և մայրը Եվնիկեն Դիմոթեոսի սորվեցուցած է։ Ինչպես որ հրեաներուն սովորություն էր, նույն ձևով Դիմոթեոսը փաստարակված էր։
Եվուրեմն առաջին օրեն երբ մայրը լագավին գաց ընդուդա նույն ադեմ աստու խոսքեն գսորվեցնեն իրենց աղոտները, աստուծո պատվերները եւ այդ ձևով կհաստերակվեին այս պանուկները։ Եվուրեմն երբ որ մայրը այս ձևով գսորվեցներ Դիմոթեոսին, թեպետ այն ադեմ լագավին հավատացյալ չէր, այսինքն ապաշխարած չէր Քրիստոսով, բայց քանի որ աստու խոսքը գիտեր եւ գսորվեցներ Դիմոթեոսին միտքը եւ սիրտը պատրաստեց, որպես իրենք ոսարակյան եկավ եւ ամենարանը քարոսեց իրենց, երեք գնալու մոտ թարցի եկան հավատալով Քրիստոսին։ Եվ ուրեմն ասիկա շատ կարևոր բարդականություն է, գտնավ որ մանուկման երբ փոքր դարիքեն թարցի չի կար, ոմանքին կար, բայց կարևոր է, որ մենք իբրև ծնողներ հաստիարեին մեր մանուկները իրենց փոքր դարիքեն առաջին օրեն աստու խոսքը սովորեցնելով, որպես իրենք պատրաստենք, որպես իշիտակ ժամանակի չիտակ հաստագին սուրբոգին իր կործանե եւ շիտակ ժամանակին թարցի կալով դերընդունի բերդիր պրգիչը։ Եվ ատոր համար գսեն, թե ասիկա իր անգելց հավատ կներ, որ սորված էր իր ձնողքեն։ Իր ձնողքը սորվեցուսին եւ նա եւ օրինակ եղան եւ բոս առակյալ այս ձվով գվգայ են, որ տեսած է, որ զնագանց է, որ տեսած է իր անգելց հավատքը։ Ատոր համար երորդ գխուն 14-որդ եւ 15-որդ համարներում մեջ գսեն, սակայն ցուն հաստատուն գեցին այն բաներու մեջ, որոնք սորվեցար ու որոնց հավատացիր, բացնձի գիտես, թե որմեն սորված ես, նաև ու մագութենի տիվեր սուտ գրքերը գիտես, որոնք գրնան իմ աստուն են էլ կեզ պրգրելու Քրիստոս Հիսուսին վրա եղած հավատքովը։ Ուրեմն մագութենեն սորվեցուցած էին, և այդ սուտ գրքերը պատրաստած էին զին իմ աստուն նրածին, որպեսի պրգրի։ Ճշմարտաբար այսօր ընտանիքներ կան, որոնք հոգևոր հաստիարակության բարդականություն են եկեղեցին ցկած են, իրենց ուսերը նետած են եկեղեցին ուսերին վրա։ Դունը թերևս ադրեն եմը գաղոտ են, գրնավար որ ադրեն եմ ասում խոսքեն եկ արդան, բայց չեն հաստիարակ եմ իրենց մանդները։ Ադրոմ արզինեք եկեղեցին կլրգեն, գրակուլյակ կլրգեն, իտեն որ գրոնքը գարե որ պապը, իտեն որ եմ որ իրենք կմեզ նային թերևս որոշ դոգոսներ կացին, որ ասոխոսկը հաստիարակվեցավ, սերդեցին, և որենք գիտեն, որ բրոքը կարևոր պամ է, բայց չեն անցնականացուցած, և որ իրենց ավակները գիրակմիրակը գրկեր, որ հոն, հոն է կիչ մոպամը սորվին ալ դարկիկարը։ Աչոր այդ զավակները ինչ սվով գիտի մեզ դա։ Շաբաթ երկու ժամ, երբ որ դիրակուրիա եկած է, ինչ գիտի կարն ասորվին, երբ մնացած շաբթվա օրերը եր ժամերը ու ինչ հանելով է ծված է, անասված ինչնով է ծված է։ Դա վեր տեսակ կինիսում այչիններ կա, արժեքներ կա, հերատեսնի մարջեր գծնեն գզիկները, ժամերով գծինեն, ով է այս գզիկը թաղտերագորը, թիվին, հետ ձրողքը, աստուծոխոսքը, թե ոչ անասվածային կնուսով այչունները։ Եվ ուրեմն ատրոմ արգարևոր է, որ մենք հետևինք Դիմոթեոսին ձնողքին օրինակին, և մանկութենեն սորվեցնեն ծավակները հաստիարակին աստու խոսքին մեջ, և հոս կտեսնենք եկեղեցին և ընտանիքին գործակցությունը։ Եկեղեցին շատ կարևոր է, չենք կնարսին եկեղեցին դեպչունի դերնեքնեան հունը պինիտած դերագին։ Համոհոս է, որ միասին կգործակցին և զիրար կամ փողջացնեն, ինչ որ ձնողքը գրնա բարակ ծգի եկեղեցին գրնա լեցնեն, ինչ որ եկեղեցին բարակ ծգի է այնադեմ ձնողքը գրնա ամփողջացնեն ադրիա։ Դիմոթեոս մանգութենեն ասող խոսքը սկորպեցավ և ակոր գործատությունն ալ տեսավ, այդ է անգերց հավատքը։ Անգերց հավատքը գախյալ չէ բարականերեն, չի փոխտիր։ Անգերց հավատքը բարեկամներին գախյալ չէ, որ օրը մեկ բանն է և ուրիշ օրը ուրիշ բանն է։ Անգերց հավատքը բարձ բրոնքի գիտություն չէ, հավա անոր գործանություն է։ Հանրապատին երորդ համարի մեջ կսե այս անգերց հավատքը, որ Դիմոթեոս ուներ, նախ իր մեծ մայր ուներ և հետո իր մայրը, և ուրեմն ասիկա մեկ սերունդեն միսը փոխանցվեցավ։ Ուրեմն անիկա սորվեցավ հավատքին բարունակությունը և նաև անոր գործանությունը։ Ես նված է, որ
մանուհեր հավատքի բարունակությունը կսորվի իրենց մորմեն, իսկ անոր գործատությունը իրենց կորմեն։ Անկերնովս, and it is seen that children learn the content of the faith from their mothers and the practice of the faith from their fathers. Ուրեմն աս բարակային, կտեսնենք, որ դիմոթյոսի մայրը հավատացյալ էր, բայց շատ ավարապար հայրը հավատացյալ չէր, ունի լալով հետանոս էր։ Եվ ուրեմն ինչպես արջոտ ինքը այդ օրինակ ունեցավ առջևը։ Մայրը իր բարդականությունը էր ասորվեցուց, բայց ոն չի գեցավ, ատկե անդին ուրիշ պամեն անգար։ Եգարձան երորդ ուրխոն դասերորդ համարեն, որ բողոստանակյալ այս ծրով գս է, որ դին դիմոթյոսի։ Իսկ թուն ծանոտացար իմ վարդավետությանս, վարմունքիս, տիտավորությանս, հավատքիս, երկամիտությանս, սիրույս, համբերությանս, հալածանքներուս, չարճարակներուս, որոնք ինձի պատահեցան Անջոքիի և Իգոնյոյի մեջ։ Բողոս Արաքյալ Հիսուսի բարգենի հետևելով աշագերդեց Դիմոթյոսը։ Աշագերդել պարզապես հավատքին բարնակությունը փոխանցել չէ։ Աշագերդել միայն թասարանի մեջ նստելով կամ եկեղեցի պաշտամունքի մեջ նստելով մեկը չի աշագերդել։ Հավա աշագերդել կնշանակե այդ գիտությունը գործատրապար փոխանցել, այսինքն ինչպես պիտի գործատրե իր սորվածը։ Այսօր շատեր կան, որ գիտությունը ունի, Աստուխոսը շատ բավ գիտեն, բայց երբ իրենց կյանքերը թիվես և քնես, կտեսնես, որ անոր գործատրության մեջ դեկար դինա։ Քեզի ամեն պատասխանները Բուդան հարցունի, բայց իրենց հետ գործի կնա, կտեսնես, որ գհայ են, կտեսնես, որ խարտախություն դնեն սուտ ու խոսին, եթե պետք է, քանի որ ներին ու կրնվին։ Եվ ամեն տեսակ բացառապանչումներ ունեն։ Եվ կտեսնենք, որ այս ամսերը աշակերտված չեն։ Աշակերտել կնշանակեն այդ գործատրությունը փոխանցել, transference of a lifestyle։ Ապրելակերպը պիտի ցույցունես, պիտի սորվի։ Օրինակ, հասարակ մեջ չես կնար սորվեցնել այս պաները վզդի հիմը, կամ պանոր հիմը, կամ պատանի հիմը։ Ուրեմն ժամանակ կանցնենք միասին, խաղալով, դեր երթալով, որպեսի այդ ապրելակերպը թիդե այդ մանուկը։ Ուրեմն երբ որ խանութ կացած ես, և խանութպանը կամ քեշիրին գտել և որ քեզի ապելոր կամ կվերադարձնեն, ինչ կնես ադիգա։ Կսես ապելոր տվիրը ավասի $5 ետ մինի տամ քեզի, թե կսես իրենք են սխալովը, ուրեմն ասիկա ինձի կվատկանի։ Եվ ուրեմն երբ որ հետը մանուկ մգա, պատանի մգա, գտի դե ադիգա։ Եվ այդ ծվոր է, որ պիտի սորգի, թե ինչպես կկործրացրե այդ հավատքը, որ թասարայում ես կսորգի։ Նույն բանը, երբ որ ուքա հրատեսին աչք գրստի, ինչ պիտի թիլե։ Ինչ որ գրամցնեն իրեն պետք է թիլե, թե պետք է սորվի, շիտակը սխալեն, զանազանեն և դա կանգրեն պետք է զրգվի։ Այդ է աշակերտությունը։ Ուրեմն ծնողն էր այս ծվով կաշակերտեն իրենց ծավակները։ Պադանյաց առաջնորդներ, Գիրակնիոս իշնեն այս ծվով կսորվեցնեն իրենց աշակերտներում։ Եվ Մոսես Արաքյան նույն բանը գսե 10-րդ համարի մեջ գսե թուն ծանոթացար։ Ծանոթացար փարը հոնարենով փարակալուզնեին փարն է, որ երկու փարերին ունի։ Փարը կնշանակի cover, beside, alongside, եւ կալուզնեին կնշանակի հետևին, to follow։ Այդ նշանակի որ cover հետը կկալե, կհետևին։ Եվ ասիկա երեք ծեղով գտա մեկը հետևին, մեկը ֆիզիկական, մեկը մտային և մեկն ալ հոգևոր իմաստով։ Ֆիզիկականը կնշանակի ուր որ երթա հետը կերթա, կհետևի իրեն։ Եվ ուրեմն ինչ որ բավական ու լադագավին կովն է ադիգա, այդ է հետևինը։ Մտային իմաստով կնշանակի երթա ստյարակ է, կսորվեցին է, աշակերտը գմբրնե թիմացիրին ըսածը։ Ուգաս առաջի գլխում երրորդ համարի մեջ, Ուգաս Աբետարանիչ այս ձևով կգրեք, investigate part of the conversation որ ասելով թե Ուգաս ինքը քննած է եւ ճշտած է դրված գիտությունը եւ որ ադուր հայմատ է որ գրքը ուրեմն քննել դա ասում է ճշտել դա եւ հոգեվոր իմաստը հասկանալ եւ կորցացել իր սորված ոս արական դեսերտուն ծանոթացար մոդել հետեւեցար դիվեցիր հասկացար
եւ կորձացելու եմ սկսել։ Իմ սորվեցա Դիմոթեոս փոսարեն։ 10-րդ համարի մեջ կսեր ու սորվեցա իմ մարդկամիտությունս, թե ինչ բանն է, որ կսորվեցնեի։ Վարմունքս, այդ սորվածը ինչպես կապրիս, դիտավորությունը, այսինքն նպատակը կյանքի սորվածներում, հավատքը, համբերությունը, եկամբերությունը, սերը, համբերությունը եւ այլն, այս բոլոր բաները մոդեն դիտեց եւ սորվեցավ իմ մեջ։ Այդ համար փոսարակալ մեքենա առաջին գլխուն երրորդ համարին երրորդ եսեն գրսե միշտ քեզ իմ աղոթներուս մեջ կիդիշեմ հիշելուցովին։ Ցանկալով քեզ դեսնել ումիտ բերելով ու արդյունքներս, որպեսզի ուրախությունով դեսնեմ։ Ուզեի հետելա, քանի որ այդ քան մոդել մացած են երաբերից։ Ես ալ հաջախ այս կացում ունենամ, ու ցանկամ ուզեմ այդ անձերուն հետելա, որով դանգերում ռա աշագերդած է իդարքեր տելերու մեջ։ Եվ այսօր կան ոմանք, որոնք դագավին իմ հետս տրամակցին, կգրեն, թե դեր ինչ կներենց կյանքի մեջ, ադներ աղոտ կխնդրեն, ադներ խրատ ուզեն։ Եվ այսօր ես որքան պարտ կուդամ մեր երակորյա ուսիչներուն, մեր պատանյած առաջնորդներուն և մեր երասարտած կորիչներուն։ Քանի որ իրենք անդադար ուզեն սորվին և աջի դինենց հոգևոր կյանքի մեջ։ Եկ իրենք ոչ թե միայն ուզեն տասներակությունը մեր հասարանեն ներս, ապա այս ձևով աշակերտեն մեր ծավալները։ Իրենց է ժամանակ անցնեն, հերացային դնեն, հետենին երբ երթան, որպեսի աշակերտեն, որպեսի ոչ թե միայն հիդությունը մոխարձեն հավատքին, ապա ավելագերն ալու ծույց տալ։ Ալրամար իրար են ժամանակ անցնեն, իրար են խաղան, իրար են երբ երթան, որպեսի արինձ լա աշակերտեն։ Եվ մենք առավոտներ մեր առաջնորդներում որպեսի իրենք հավատարին գտնվին Աստծո և այս գործը լավ կնեն։ Այսօր արդյունքը ինչ էր։ Առաջին գլխուն 6-րդ, 7-րդ համարներ մեջ փոխարակալի գրե ամուր համար քո միտքը գծեքեմ, որ արձանձես Աստծո պարգևը, որ քեզի դրվեցավ, երբ ծերքերս կուրացել։ Բացի Աստված մեզ երջողության հոգի չտվավ, հավասարության ու սիրո և ըսկաստության։ Եվ մայրը, մեծ մայրը Բոաս Արաքյալ աշակերտած էին Դիմոթեոսը, անոր արդյունք եղավ ասիգա։ Կսե Աստված մեզի երջողության հոգի չտվավ, երջողությունը կնշանակե թիմեթ, cowardly, վախկոտ, ամնչկոտ ձերս բարմով, ապա Աստված մեզի տվավ զորության հոգի, հունարենը դայնը մեզ պարն է, որ դայնը մայդ պար ապտիմ ուկա, այդ կան զորավոր է, սիրո, ագապե, զողբող սեր, զկաստության, այսինքն self-discipline, self-control։ Աստուք միայն գարենի են, եթե մեկը գաշագերդնի, այս ծվով գտաստերակնի։ Ինչու պետք ունին մեր զավակները, մեր բադայներ Աստուց։ Զորության, քաջության պետք ունին, որպեսի դառնան, ասել, թե ես աս ինչ բանի կհավատամ, Քրիստոսի կհավատամ, և որոնակե ետ մի ինչը մնամ։ Ջնշումը զորավոր էր ես վրա, ուր որ երթան փորձություններով ումատներին, պետք է այդ քաջությունը զորություն ենան, որպեսի գարելան վստահիլ իրենց անձին և Քրիստոսի և հավատարին մնալատուր։ Պետք ունին սորվելու իսկական սերը, որպեսի գարելան ուրիշներ սիրել այդ զոհողությամբ, գարնան զողբիլ և գարնան իրենց ունեցած են զողել, որպեսի դան ուրիշին։ Այդ սերն է նաև, որ իրենց գարդուն է, որ ադետներ ոչ տսեն։ Եվ մետ ունին դսկաստության, self-discipline, self-control։ Մերեք ես է self-control in the face of panic or passion։ Այդ ժուժգարության մետ ունին, դսկաստության մետ ունին, որպես իմաստուն է լան, երբ որ ծիժվանության գմատներին, կամ եթե պարոյական որոշում իդի արնեն, իդի գարման շիտակ որոշումը արնեն, եվ ուրեմն հետպես որվեցնին իրենց շիտակը սխալեն, զանազանել, եվ ասիկա սուր հոգին պետք կտեսնենք։ Այս բոլոր ինչպես կարելի է, քաղնիկը ուր է, կտեսնենք, որ քաղնիկը Աստծո խոսքի մեջ է։ Երրորդ գլխուն 15-րդ համարեն կարդամ, գսե, նաև քու մանկութենը տիպեր, ծուտ կրկերը կիտես, որոնք գրնան իմաստուն ներքես կրկվելու
Հիստոս Հիսուսին վրա եղած հավատքովը, բոլոր քիրքը Աստուած ինչն է, եւ օգտակար է սորբեցնելու, հանդիմանելու, շրջելու եւ արդարության մեջ խրատելու նոր, որպեսի Աստուած մարդը կատարյալը լա ամեն բարի գործելու պատրաստված։ Ոս հարակյա շատ նստակ կսե, իր Աստուած խոսքը հիտնալուն համար է, որ բրգված էր, քանի որ հաստիարակված էր, միտքը սիրտը պատրաստ էին ընդունելու ավետարանում հարի նուրը։ Հողը երկված էր, երբ որ մունդերը ծանեց ողոս առակյալ։ Եկ գիտենք, որ գինենք հին գտագարանը սովետուսած էին, քանի որ նոր գտագարան դիրիչում էր անգադեն։ Եվ ուրեմն նախ իմաստում գնե փրկելու, երբ երկրորդ Աստուխոս կպետ է գիտնա, քանի որ Աստուխոս կնե, որ օգտակար է սորբեցնելու, ինչ որ չեք գիրը, ադիրա է, որ գսորբեցնի Աստուխ խոսքը, հանդիմանելու, մենք հաճախ գինենք շիտակը, այդ սխալը գնենք, եվ որ եվ Աստուխ խոսքը գարտանք կամ սորբեցնենք, Աստուխ խոսքը դա հանդիմանե, շրկելու, ադնել առանց գիտնալու սխալ պամը գնենք, եվ որ եվ Աստուխ խոսքը մեզ գշտկե և շտակ ճավքու մեջ գտնենք, եվ վերջապես խրատելու, խրատել փարը training է, մանավանդ գործածվի մանուկները մարզելու պատրաստելու համար։ Եվ այս է հանալին, պետք է մենք մանուկները պատրաստենք, մարզենք, վարժություն ունենք, Աստուք խոսքը գարտանում և համար հանմարդ ապրելու։ Աստուք խոսքն է, որ են պիտի սորվեցնեն շիտակը սխալեն ծանածանելու և շիտակը ամուր կրնել։ Աստուք խոսքն է, որ են պիտի սորվեցնեն սխալեն հերու գնալ, քանի որ մեղքին հետևանքը կտեսնեն։ Աստուք խոսքն է, որ ենցի սորվեցնի հավատարին պրլան, որպեսի Աստուծո մարդը և Աստուծո ձարանը լան ինչպես կոտասկնութը որ համար է լսել։ Ուրեմն, նախ եմ առած այս պոլորի մեջ կտեսնենք, թե մորը բարդականությունը որքան կարևոր է եղել։ Աստված որքան կարևոր բարդականությունը տված է մորը, որպեսի այս ողտաս ճարագի, մատամատ երբ որ մայրը գլա, որ առավելի ժամանակ դարձնել իր մանուկներին։ Այս օրերուն մեր ընկերությունը մեր մահասած է, որ մոր բավարարականությունը շատ թեթևի առած է։ Դերում հասած է, որ մեր վրա այնքան աստված զիացիկա, որ այդ մայրերը, որ չեն աշխատել և դուք է գնան, որպես իրենց մանուկները տաստիարակեն, ամեջնալով կհայտարարեն, որ իրենք ծուրսը չեն աշխատել։ Բայց հետ կտեսնեք ասիկա, ասիկա ալավելի կարևոր համը գսենեցի, թե մորը գործը որքան կարևոր է երևակուր համար, եթե մանուկները դագավիր փոքր են, ավելի լավ է, եթե ութանցով գրնան դուն գնան, ավելի լավ գրլա դուն գնան, որպես այս մանուկները այսօր տաստերագրում։ Որպես ուրիշները չի խրգեն, որպես տարբեր տեսակ տաստերագրություն ստանա։ Անել երբ որ զույգերը խոսած են և ծրագրեն իրենց ավական և իրենց գործը շարունակեն, իրենց կհարցնեմ լավ, երբ որ Աստված ձեզի զավակը շնորհեն ինչ գիտենք։ Անմիջապես պատասխանում ունի, մենք ասեմ, այն մայրս հոգի բանդմիշն ասել այս ու դեկր սերտներում ունի վայլում, բավ կսեմ ինչու զավակ ունի վերեք ինչու ուրիշի է դակայք բարդեղանդիշում։ Եվ գործե ետ հոգնած դում ուգանք և ալավ իչ հային իրենց հետ ժամանակ կարձնենք ես հաստյարագինցնենք։ Ուրեմ գտեսնենք, որ մորը բարդերանությունը որքան կարևոր է սորբեցնելու հաստյարագելու Աստուծո խոսքը։ Վերջապես չենք գիտեր, թե ապարքան ինչ կունի։ Մինչ երբ որ մայրը այդ ձևով պաշտպանած են դագավին ավարտել և ազգին, որոնք խոսքը կմած են։ Երկրորդ, կտեսնենք, որ ձնող քիմը, հասակիրկը, training manual-ը աստվածաշունչն է։ Աստուծո խոսքը պետք է առաջնագահ երկ դրաբեր մեր ջանքերը մերսի։ Մեր մանուկները պետք է տեսնեն, թե մենք Աստուծո խոսքը որքան գսինենք։ Ինչպես ամեն օր կգարտանք և գաղոթենք։ Մեր ծառաները պետք է տեսնեն, թե մենք ինչպես ուրիշ բաները կզոհվենք, որպեսի բարձրացնի երթանք, որպեսի ճշտամունքի երթանք, քանի որ մենք ալ ուզենք սորվի, քանի որ մենք ալ պիտի գործադրենք մեր սորվածը։ Այս բոլորը ասած լալով,
Պետք է ասենք, որ վերջ ի վերջո բադելներ եւ երիտասարդներ որոշում ունեն անմիջապես։ Գնալով որ ինձ ծնողները սովետուսին շիտակվան։ Շիտակ օրինակ եղան։ Աստծո խոսքը սովետուսին։ Բայց վերջ ի վերջո բադելներ եւ երիտասարդներ որոշում ունեն դառնում թե իրենց ծնողին սովետոց հավատի մի դերին, քանի որ ճշմարտություն է, թե ոչ իրենց բեռնակը մի դարձն են անոր։ Վերջին հաշվով, բոլորս Աստուծով հաշի մի դիտանք։ Տեսնենք Աստծո խոսքի մեջ, Մոզարակալի խոսքերի մեջ, որ երկու կարելի չունելու աճերը կտնենք։ Եսե երկրորդ կողմ դասնեիք, որ համարեն Եվ ամեն անոնք, որ գուզեր ասվածաբաշտության ապրիլ Քրիստոս Հիսուսով հալածակ վինգրեն։ Այս, շար ու խապեպա մարդիկ չարոճան մեջ գինի հարաճանան մոլորեցնելով և մոլորելով։ Սակայն թուն հաստատում եցին այն պանելու մեջ, որոնց սորվեցար ու որոնց հավատացիր բացն զիքիրես, թե որ մեզ որվացես։ Շատ մծնողներ այսօր այս չափը հեռած են, որպես շիտակը սորվեցին, ճշմարտությունը սորվեցին, բայց վերջ ի վերջո այս ծավակները որոշում ունեն անելու։ Եթե ճուն այս տեսակ ծնող չես ունեցած, ձերսկու ծնողը արգետ եղած են քո հավատքից, դրանց չունի, Աստծո խոսքը ճշմարտությունը, և Աստված այսօր քեզ ոչ կուղել, որպես թույն որոշում անես, Եվ ասես, ինձ նոգտես շիտակը չի սորվեցին, բայց ես ուզեմ շիտակը սորվում, ճշմարտության է դերելա, թարցիկա և հավատարին եմ Աստծոյ։ Ճշմարտը բար, ինչպես որ սկիզբ լսի, մարելու կործը հոգևոր կործիչներում ես է։ Մենք մեր մասը գնենք տաղոթենք կսորվեցնենք, բայց վերջ ի վերջո չենք դիտեցե մեր զավակները, ինձ ձևով պիտի անձրդանան Աստծոյ։ Մինի համոզվին, Հիսուսի մինի հետևին, թե իրենց կրնակը մի թարցին է։ Եվ ճշմարտաբար այսօր եղած են բադայիներ և երիտասարդներ, որոնք իրենց կրնակը թարցուցած են այս հավատքին։ Բայց մենք մեկ չեն հուսահատին։ Հապա պետք է գարնանք ասիկա Աստծո սերքերում հանցնել։ Քանի որ Հիսուսը աշակերտ ունեցավ 3 տարի աշակերտ և կուտա իր կրնակը թարցուցած և հեռացավ այդ հավատքին։ Մեր ինչ պետք է բերենք, որ այս ծավակները մեզի չեն պատկանիր, համա Աստուծո պատկանիր։ Եվ որոն Աստված մեզի նված է ծավակները, որ մենք հարի գրդեսները լան չիտակ ծեղով թաստիարային, ինչպես որ ինքը մինի թաստիարային էր։ Այս վերջի վերջում իրենք որոշում ունենալներ, իրենք Աստուծո հաշի դիմակը։ Եվ որոն մենք ալգնանք իրենք Աստուծ սերքերում մեջ դրը։ Եվ աղոթել իրենց համար, շարնագել խրատելը, շարնագել սորվեցնելը, Այս վերջ ի վերջո Աստծո հոգին է, որ մի գործը գիտի։ Եվ որ մենք չենք հուսահատինք, այնքան որ մենք հատերանում կամատին, այնքան որ ադելս թատնենք ծառայելել, հավա մեր ծառայությունը շարնագենք, մեր հավատքը շարնագենք, մեր աղոթքը շարնագենք, և վերջ ի վերջո հիշենք, որ մեր ըրածը Աստծո հոգին համար գնի։ Աստված մեզ մեր այդ ձևով հաշիվի մի բան չէ։ Ես հավատարիմ գտնվեցա, մի անատ ուզի ասված։ Եվ որոմ այսօր ուզեմ, որ մեր գրուպները խաղարեցնենք, եվ եթե թուն մայր ունես պակյան կուզադրեն, թե որ պարին համար ուզես Աստու շնորհակալություն հայտնել, ինչ պանով լվար ես տերևս, և ինչի համար ուզես շնորհակալություն հայտնել Աստուծով։ Եվ նա եվ եթե այսօր մայր ունես ինչ կայլն ևս կրնաս արնել, որպեսի ու կործը հալավելի լավ ունես Աստու թագավորության մեջ։ Աչուտ հավը գա, որ չես հրած եվ գրնանց կներ, մեկ պատ։ Եվ իրի կաչալերը, որ կրերես ադիկայ, որս նագան պանվան է։ Թերևս պավարակ չես ավոտիր, թերևս ծերընդանիքենն ես մաշտամունքը վագաս է։ Եվ ժամանակ պետք է դրան քոնե շախատան կամը, դա մի քանոր անգամը ասոխոս կգար թարույն և աղոթերում միասի։ Եվ այսօր թունի պրեր զավակ, ինչ պանի համար շվանգալես Աստուծով, մայրը քեզի ինչ սորվեցուցած է, այս պատկանին լույսին դակ, ինչ պանի համար ուզես մորդ շնորհակալ չունել։ Հառոցին։
սկսել է հաշվանակ Տիմոթեոսի եւ իր մոր եւ ոս արաքյալի օրինակներով։ Եթե ասեմ, որ մենք ալի դուրս օրինակի հետ եկելիս ու մեր բարդրանությունները լուր եւ հարցած գործ է ստանալ։ Եկա ասեմ, որ մեր զավակներուն յանքի մեջ ոս արաքյալի մեզ անցերց են ես, որոնք դանան մեր կրած անկրճացներ։ Եթե շնագանք մեր հավատացյալ մայրերուն համար, շնագանք, որ իրենց այս կանգելու ստահիս, շնագանք իրենց տաստերավության համար, եկա ասեմ, որ ձյուն զիրենք ալա դիոս զորացնես իր իմաստուն դաս, եմ են աստուչուն դաս։ Հավոթեն նաև մեր բադայներում և ասատերում համար, դեր խնձեմ, որ այս սորդ ուն իրենց խոսիս ու մեան ծայն որեց, կտեր զրենք մղե, որ եթե խոս կեղած են հարցիքան, հիմնակ, որ մեր իր կյանքը տարաբանքով որ երջանա, գնալալ կիչ մհաջույն կունենալ այս վերջի վերջով հաջույն հետո վուճան եթ հարնա, եվ ես ալավլիկի հերացնեք ես մենք։ Կաղոթեն դեր, որ անոնք ալ թարցիքան մեր ուղտեն, որ կեզի համար միլավին Հիսուսին դի հետևեն։ Եվ խնդրեմ, որ եթե անցեր կան այսօր, որոնք իրենց կյանքերը գագավին կեզի նդիդատ չեն, այս պատերանություն են առանցին չէ, որ գրենք ապարկու խոստումները մենք երկ ու զորը չունք։ Շնականին է Հիսուսի առանք։ Հանակ մեր երկարան ուղթայրոն կարասում է, որ երկիքի ուղթայրոն կարասում։ Երկրեն է չունեք ինքան մայրու համար կրված երկրը, երված երկրանը կրված ժամանակ մայրուրուն տարածած չէր, ժամանակրվոն հետինակներ մայրերոտ երկր չէ կրածած ժամանակը շրջանին, երեց այսօր տարանին էր։ Երեկենք 844 է 840, երջ համարը մոտ ինչոր սամանան երկենք։
Հայտնվել Հիսուս Քրիստոսի շնորհքը, հոր Աստծո սերը եւ սուրբ Օրհնի հարկակցությունը։ Մեր ամենքի դնա։ Amen.